Salutare bolorin! Այսօր մարտի 5-ն է եւ լուսն է 25-րդ օրը, որը սկսվում է առավոտյան 06:21 րոպեից մինչեւ մարտի 6-ը ժամը 07:10 րոպե։ Այսօրվա գույներն են դեղինը, կանաչը եւ կապույտը։ Օրվա քարերն են կատվի աչքը, բազեի աչքը եւ քրիզոբերիլ քարը։ Օրվա կարգախոսն է. Ինչքան հանգիստ գնաս, այնքան առաջ կհասնես։ Օրվա խորհրդանիշն է կրյան եւ խեցի։ Իմաստության եւ արդարության օր է։ Այսօր կկարողանաք հաղթանակ տանել դատարանում, եթե ունեք դատական գործընթացներ։ Միայն այնտեղ պետք է ձեզ պահեք շատ հանգիստ, այդ դեպքում կհաղթեք։ Ծուլության օր է նաեւ։ Մարդիկ կարող են լինել ասես անջատված։ Այսօր փորձեք քիչ ծանրաբեռնել ձեր ուղեղը։ Քիչ մտածեք, որ կարողանաք ձեզ տանջող որոշ հարցերի պատասխանները գտնել։ Ինչ ցանկանում եք անել այսօր, ապա պետք է անեք շատ հանգիստ եւ դանդաղ։ Այսօր շատ նշաններ կստանաք, պետք է շատ ուշադիր լինեք, որպեսզի ըմբռնեք դրանք։ Այն ձեզ ճիշտ ուղին ցույց կտա։ Նոր բան սկսելու կարիք չկա, բայց այն, ինչ արդեն սկսվել է, պետք է ավարտին հասցնել։ Ամեն ինչ արեք հանգիստ եւ դանդաղ։ Եթե չեք ցանկանում այսօր նյարդենանալ, ապա խուսափեք պատահական եւ անհարկի շփումներից։ Հարմար օր է անձնական խնդիրներն ու առօրյա հոգսերը լուծելու համար։ Յուրաքանչյուր ոք պետք է նայի իր ներաշխարը, անդրադառնա իր վարքագծին եւ իր կյանքին։ Եթե այսօրվա համար ճանապարհորդություն եք պլանավորել, ապա ձեզ անսպասելի հաջողություն է սպասվում։ Կարևորը ոչ մի տեղ միշտապեք։ Շատ բարենպաստ օր է ֆինանսական հարցերը լուծելու, ինչպես նաև մարդկանց հետ հանդիպելու համար, որոնցից ապագայում կախված կլինի ձեր ապագան։ Վստահորեն շարունակեք ձեր սկսած գործը, բայց ոչ մի դեպքում նորը մի սկսեք։ Եթե խնդիրներ ունեք, դիմեք բժշկի, եւ դա պարտադիր է։ Ինքնաբուժությամբ մի զբաղվեք, քանի որ դա կարող է հանգեցնել վատ հետևանքների։ Մի սկսեք նոր դեղամիջոցներ ընդունել, դա կարող է վատ ազդեցություն ունենալ ձեր ինքնազգացողության վրա։ Խորհուրդ չի տրվում նաև ծակել ականջը եւ բուժել։ Այսօր խոցելի են ականջները, գլուխը եւ զգայական օրգանները։ Այսօր բարենպաստ օր չէ լուրջ տնային գործերի համար։ Ավելի լավ են վերանորոգումը հետաձգել, որպեսզի ավելի ուշ չվերսկսեք։ Հղիություն եւ բեղմնավորում։ Այսօր դեռ պետք է պատրաստվեք հոգով եւ սրտով, որ ցանկանում եք հղիանալ։ Այսօր հղիություն չի սպասվում։ 25-րդ լուսնային օրը ծնված երեխաները դառնում են ֆորտունայի ֆավորիտները։ Բախտն ու երջանկությունը ուղեկցում են նրանց ողջ կյանքում։ Նրանք իմաստուն են եւ անշտապ, նաեւ ֆլեգմատիկ։ Նրանք հաճախ են տեսնում մարգարեական երազներ։ Մանկությունից դուք կարող եք ուրիշներին ավելի հասուն եւ իմաստուն թվալ, քան ձեր հասակակիցները։ 25-րդ լուսնային օրը ցանկացած կոպիտ սնունդ հակացուցված է, ինչպես նաև սեխն ու սունկը։ Սանրվածք։ Այսօր չի կարելի մազերը կտրել եւ ներկել։ Կարող է մազերի երանգը փոխելուց այն տեսքը չստանաք, որը ցանկանում եք։ Եթե ներկեք ձեր մազերը, կարող են կոնֆլիկտներ առաջանալ շրջակա միջավայրի հետ։ Կլինեն դժգոհություններ իշխանություններից, նաև կունենաք ֆինանսական խնդիրներ։ Այսօր մազերը շատ խոցելի են։ Եթե ցուրտ է, ապա անպայման պահեք ձեր մազերը գլխարկի տակ։ Բիզնես եւ աշխատանք։ Հարմար օր է ճամփորդություններն ու ճանապարհորդությունները սկսելու, նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Դուք կարող եք դատական հայց ներկայացնել։ Հիանալի օր է առևտրի, գրասենյակը նոր տարածքներ տեղափոխելու համար։ Հնարավոր գործընկերության եւ երկարաժամկետ պայմանագրերի կնքման շուրջ բանակցությունները հաջող կընթանան։ Չի կարելի փորձել արագացնել այսօրվա ֆինանսական եւ առևտրային գործերը։ Պետք է շարժվեք իրենց տեմպերով։ 25-րդ լուսնային օրը սկսված ցանկացած գործարք պետք է մանրակրկիտ մտածված լինի, եւ պայմանագրի կամ այլ բիզնես փաստաթղթի տեքստը պետք է կարդաք առնվազն 2 ղեկավար եւ 2 իրավաբան։ Կզարգանա նաեւ կնքված գործարքը կամ առանց նայելու կնքված պայմանագիրը, բայց ոչ այն ուղղությամբ, որը կցանկանայիք։ Խնդիրն այն է, որ դժվար է կասեցնել դրան զարգացումը, եւ ճշգրտումներ կատարելու համար կպահանջվեն զգալի ջանքեր։ Հնարավոր է նաեւ լրացուցիչ ներդրումներ հարկավոր լինեն։ Այլ չասած, որ դա կհանգեցնի ժամանակի զգալի կորուստի։
Անձնական կյանք. Լավագույն օրերից մեկը ծանոթությունների, ընկերների ու ընկերուհիների, հարազատների ու համախոհների հետ հանդիպելու համար։ Դուք կարող եք հանգիստ տնային հավաքույթներ կազմակերպել, թեյ խմել, բայց ոչ գինի, ուտել տորտ և խոսել ամեն ինչի մասին։ Անցկացրեք նաև այս օրը եղբայրների և քույրերի հետ։ Էզոտերիզմ։ Տիբեթում 25-րդ լուսնային օրը նշվում է որպես Խաչայի ուսմունքների պահպանության օր, նաև պահապանի օր։ Խադաչյան դա ուսմունքների պահապանն է։ Համարվում է, որ այսօր նա իր օրհնությունն է տալիս բոլոր կենդանի էակներին։ Էզոտերիկ քրիստոնեական ավանդույթի համաձայն մկրտությունը սովորաբար անցկացվում է 25-րդ լուսնային օրը։ Այսօր լսեք ձեր ներքին ձայնին, այն ձեզ շատ նշաններ կտա։ Այսօր շատերը կարող են տեսնել մարգարեական երազներ, որոնք կլինեն շատ խորհրդանշական, և պետք է գրագետ մեկնաբանություն։ Երջանիկ երազներն իրականանում են, եթե ոչ ոքին չպատմեք։ Այսօր ծառեր և այլ բույսեր հարկավոր չէ տնկել, քանի որ դրանք շատ դանդաղ կաճեն։ Լուսնային 25-րդ օրվա քարերն են, կարմիր հասպիս, ես արդեն քարերը նշեցի նաև համենայն դեպս, բազեի աչքը, դաշտային սպատը և վագրի աչքը։ Այգի գործություն համար ավելի լավ է ձեռն պահ մնալ տնկելուց, քանի որ այսօրը տնկված բույսերը շատ դանդաղ կաճեն։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Տնային գործեր, միապաղաղ գործունեություն, ճամփորդություն, պլանավորված աշխատանքային ճամփորդություններ, վաճառքի հետ կապված գործարքներ, յոգա, մեդիտացիա, վստահեք ձեր ներքին ձայնին և կարող եք ջրի ընթացակարգեր անել։ Ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Խոշոր կամ ինքնաբուխ գնումներից, առևտրի հետ կապված դրամական գործարքներից, հաղորդակցությունից, քիչ շփվեք և լուրջ ֆիզիկական ակտիվությունից։ Օրը երեքշաբթի է, դա Մարսի օրն է, շատ ակտիվ օր է, երբ մարդը կարող է ուժ զգալ, պայքարելու և հին ծրագրերն իրականացնելու համար։ Մարդը կարող է ավելի համարձակ դառնալ և դժվարին իրավիճակներում ճիշտ որոշում կայացնի։ Օրվա բացասական կողմը դա հնարավոր է, որ մարդկանց բնավորությամբ բացասական գծերը ավելի շատ արտահայտիչ լինեն, և այդպիսով կարող են դժվարեցնել մարդու հետ շփումը։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։